Հաղորդման գործընկերն է Արմենթել ընկերությունն իր բիլային ապրանքանիշով։ Հաղորդման գործընկերն է Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերությունը։ Մաքսիմալ արագությամբ ֆիքսված ինտերնետ, ամենուրեք հասանելի բջջային հեռախոսակապ, գերարակ բջջային ինտերնետ եւ իհարկե ժամանակակից հեռուստատեսություն տանը մեկ փաթեթում։ Quattro Super հնարավորություններ փաթեթում յուրաքանչյուր ընտանիքի համար սկսած 8990 դրամից։ Beeline Pars հարմար ընտանիքի համար։ Հարգելի քաղաքացիներ, ուրախ ենք ձեզ տեղեկացնել, որ այսուհետ էլեկտրաէներգիայի սպառման, վճարումների, ցանցին միանալու, հաշվիչների աշխատանքի ու փոխարինման, ինչպես նաև Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերության գործունեության հետ կապված այլ հարցերով կարող եք դիմել ընկերության սպասարկման կենտրոններ, որոնք տեղակայված են Տաշիր և Տաշիր Սթրիթ առևտրի կենտրոններում։ Սիրով սպասում ենք ձեզ։ Հայաստանի էլեկտրական ցանցեր։ Բարի երեկո, խոսքի իրավունքն է հայկական երկրորդ հեռուստաալիքի եթերում զրուցելու ենք Տիգրան Ուրիխանյանի հետ, որը ներկայացնում է Ծառուկյան Դաշինքը, Ալյանս առաջադիմական ցենտրիստական կուսակցության նախագահը։ Բարև ձեզ, շնորհակալ եմ, որ հավաքել եք ծառուկյան։ Առաջին հարցը հետևյալն է. 15 առաջնահերթություններն են Ծառուկյան Դաշինքի փաստորեն ծրագրային դրույթների հիմքում։ Սրանք կետ-առ-կետ, ոլորտ առ-ոլորտ ուսումնասիրության են ենթարկվել և դրանց հիման վրա են գրվել այս կետերը, թե առանձնապես ժամանակ չի եղել, օդում կախված բոլոր խնդիրները վերցվել են, ներառվել է ծրագրում և գնում ենք փոփոխությունների։ Դրանք անշուշտ կետ-առ-կետ ուսումնասիրվել են, ընդ որում ուսումնասիրվել են, գիտեք ինչպես, մեր իրական կյանքում առկա բոլոր այն պրոբլեմներից ելնելով, մեկնարկը տրվել է հենց այդ պրոբլեմներից, որոնք պատուհաս են այսօր մեր բնակչության բացարձակ մեծամասնության գլխին։ Ուսումնասիրվել են, դուք գիտեք, որ դա այն խնդիրների լուծման համար առաջնային անհրաժեշտություն պահանջող առաջարկների շարանն է, որոնց մասին միշտ խոսել է հենց Դաշինքի առաջնորդը Ծառուկյանը, և իհարկե թիմում բազմաթիվ մարդիկ իրենց մասնակցություն ունեցել են դրանց մշակման մեջ, բայց կրկնում եմ, դրանք պարզապես առանձնապես խորանալու մակերեսի վրա երևացող առկա լրջագույն պրոբլեմների հարթակից դուրս եկած առաջարկներ են և ծրագրեր են։ Այսինքն, ում համար ակնհայտ չէ, որ համատարած վարկային չարդարացված ոչ ճիշտ, սխալ, ոչ օբյեկտիվ քաղաքականությունը, բերը, որի տակ կռացած են մեր բնակչության զգալի մեծամասնությունը, ակնհայտ է, որ ունի անհրաժեշտ լուծման, ընդ որում շատ արագ լուծման անհրաժեշտություն ունի, դա ակնհայտ բան է, չէ։ Հետևաբար շատ խորը մտածել պետք չէր, որպեսզի պարզաբանել, որ այդ ոլորտում անհրաժեշտ է ընդ որում կտրուկ ու ռադիկալ գործողություն իրականացնել։ Իհարկե, դրանից հետո արդեն առաջանում է այն բացվածքը, որով հիմնավորվում է հակիրճ առաջարկը, նույնը վերաբերում է և վարկային քաղաքականության փոփոխությանը, մեր կողմից առաջարկվող փոփոխությանը, նույնը վերաբերում է կրթության, առողջապահության, սոցիալական ոլորտի առաջարկներին և այլն։ Դուք վարկայինի մասին հիշատակեցիք, մի ժամանակ վարկային համաներման մասին էի խոսել, ասելով, որ դա պարզապես անհրաժեշտություն է, սրանք ձեր խոսքերն են, իսկ չեք վախենում, որ բանկերը սրանից հետո ձեզ վարկել չեն տա։ Ես անձամբ ապրում եմ միջին վիճակագրական հայաստանցու կյանքով և համալրել եմ ինձանով այն ահռելի բանակը մարդկանց, ովքեր, ինչպես արդեն ասացի, կռացած են շատ բարձր և չարդարացված լոմբարդային համակարգի տոկոսների տակ։ Բանկային համակարգը մեկ անգամ չէ, որ առիթ եմ ունեցել անվանելու լոմբարդային, այդ թվում ազգային ժողովում տարատեսակ այդ ոլորտին վերաբերող քննարկումների ժամանակ, որովհետև այն 0.10-ական տոկոսներով 1-1.5 մինչև 2-3 ենթադրենք տոկոսով պետության կողմից ներգրավող վարկերը, որոնք այնուհետև տրվում են այդ լոմբարդային համակարգը հանդիսացող ըստիս բանկերին հայաստանյան, որոնք վերավարկավորում են այնուհետև առանձին ձեռնարկատերերին, քաղաքացիներին, բիզնես, սպառողական և այլ վարկերով, գյուղացիական տնտեսություններին, մենք սրա մասին հատուկ խոսում ենք, շեշտում ենք, աղմկում ենք, ի՞նչ են անում 18, 19, 20, 25 մինչև 30-ի երբեմն հասնող տոկոսներով տալիս են այդ գումարները մարդկանց։ Սա արդարացված է, թե ոչ։
Եթե նրանք ովքեր հատկապես փոքր ու միջին ձեռներեցները, գյուղատնտեսները, առանձին մարդիկ չեն կարողանում այդ բերրի տակից դուրս գալ, չեն կարողանում իրենց գործունեությունը իրականացնել, շարունակել, աճել, ապահովել եկամուտներ և մուծել, փակել այդ վարկերը, վճարել տոկոսները, վճարել մայր գումարները, ինչ է տեղի ունենում, կամ առաջանում է քաղաքացիական հայցով վեճ, գույքային վեճ, որովհետև այդ վարկերը հիմնականում տրվում են գրավի ապահովմամբ, կամ ցանկացած պարագայում գործունեությունը սառեցվում է, բանկը չի ստանում իր հասանելի գումարը, այսինքն ակտիվները նվազում են։ Նույն բանկերը ունենալու են խնդիր, եթե քաղաքացիները համատարած, իսկ դուք գիտեք, որ դա վերաբերում է շուրջ 1.5 միլիոն մարդու, եթե մարդիկ համատարած չկարողանան այդ գումարները վճարել, ինչ վերաբերում է փոքր ու միջին բիզնեսին, գյուղատնտեսական, ուրեմն ձեռնարկություններին, ապա դրանք արդեն հասնում են այդ վիճակի, ճգնաժամային վիճակի։ Ինչ են շահելու բանկերը դրանից, ինչ են շահելու նրանք, ովքեր իրենց ընտանիքներով, մերձավորներով, քավոր սանիկով, բարեկամով զբաղեցնում են բանկերում ղեկավար դիրքեր, տեղեր և ստանում են միլիոն, միլիոն ու կես, 2-3 միլիոնանոց աշխատավարձեր։ Այսինքն այն ինչ ասվում է նախ եւ առաջ, նաեւ իհարկե երկարաժամկետ հեռանկարի պարագայում բանկերի օգտին։ Անշուշտ կլինի անհրաժեշտություն, որպեսզի պետությունը որոշ ոլորտների վերաբերյալ սուբսիդավորի, որոշ դեպքերում հավասարակշռի, չէ, ոչ ոք չի խոսում նրա մասին, որ բանկերին պետք է դնել անհարմար վիճակի մեջ։ Խոսքը գնում է նրա մասին, որ եթե տոկոսները չարդարացված են և նրանք ակնկալում են գերշահույթներ անմարդկանց հաշվին, ովքեր չեն կարողանալու իրենց գործունեությունն իրականացնել, ունենալ եկամուտ և փակել այդ վարկերը, նույն բանկերը ունենալու են կորուստներ, իրենց գումարները հետ չեն գալու։ Հետևաբար ես կարծում եմ, որ նրանք պիտի գոհունակությամբ արձագանքեն մեր առաջարկին։ Կոալիցիա չի կարող լինել, եթե լիներ 2012-ին կլիներ, քաղաքականության մեջ ոչինչ չի կարելի, չէ՞, բացառել։ Ինչպես եք այս կերպ կատեգորիկ և կտրուկ արտահայտվում կոալիցիայի կազմմանը, և ասացեք, խնդրեմ, ինչու չի կարող լինել։ Այն թիմի, որը ներկայացնում եմ ես, այն թիմի քաղաքական ուղենիշը սեփական քաղաքական կուրս վարելն է։ Դաշինքի առաջնորդ Ծառուկյանի կամ ամեն ինչ կամ ոչինչ, հա, ուղենիշը սեփական քաղաքական կուրսը իրականացնելն է։ Ես անձամբ, դուք գիտեք, որ ունեմ այդ խորը համոզմունքը, եւ նույնիսկ անցած երկու բարդ, մեղմ ասած բարդ տարիների ընթացքում շարունակել եմ այն անկախ որևէ բանից, անկախ որևէ փոփոխությունից։ Համատեղ կառավարումը ինչու է անարդյունավետ, ինչու չի տրամաբանական, ինչու չի ընդունվում մեր կողմից, որովհետև չի փոխվում այն քաղաքականությունը, այն պետական կառավարման ձևը և դրա արդյունքներն ու որակը, որն իրականացնում է իշխող մեծամասնությունը։ Ուստի կիսել նրանց հետ ուղղակի պատասխանատվությունը և լրացնել ժողովրդի արդարացից հասումը, զայրույթը, իրենց վրա վերցնողների թիմը, ցանկություն չկա։ Եթե մեր խնդիրը իրականում վիճակ փոխելն է, երկրում առկա անհրաժեշտ ու առկա միջոցները դեպի ժողովուրդ ուղղելն է, ձեռնարկություններ ստեղծելն է, հնա աճեցնելն է, տնտեսական իրական աճ ապահովելն է, արդարություն, համատարած արդարություն, օրենքի գերակայություն և մարդու իրավունքի պաշտպանություն ապահովելն է, ինչը այսօր կամ արվում է չափազանց մեծ վերապահումներով, կամ չի արվում, բավարար չէ, եթե մեր ցանկությունը դա է, այլ ոչ թե պաշտոնը և պարզապես լծակը, ուրեմն մենք չունենք իշխող մեծամասնության հետ համատեղ շարժվելու ոչ նպատակ, ոչ էլ ցանկություն։ Կարող է լինել մասնակի կառավարում, կարող է լինել, ես չգիտեմ, նոր կարգավորմամբ, սահմանադրական նոր կարգավորումներով, խորհրդարանական ընտրությունների արդյունքում բաժանված քվեների պարագայում, թե ինչպիսի իրավիճակ կլինի, բայց ես վստահ եմ, որ մենք գնալու ենք նույնիսկ մասնակի կառավարման պարագայում միմիայն առանձին սեփական կուրսը իրականացնելու դեպքում, համատեղ կառավարում, կոալիցիոն կառավարում իշխանության հետ չի կարող լինել, տրամաբանական չէ։ Եվ այո, եթե լիներ դրա լավագույն տարբերակը 12 թվականն էր, երբ բոլոր նախադրյալները կարծես թե կար դրա համար, բայց չգնացինք։ Ծառուկյան, Դաշինքի համապետական ցուցակում պատվավոր 7-րդ տեղում եք։ Ձեր ինչին էր պետք ռեյտինգային տարբերակը։ Սա ստրատեգիա է, թե մեկ այլ բան։ Լավ հարց եք տալիս։ Որովհետև ես անկեղծորեն հավատում եմ, որ Հայաստանում կան մարդիկ,
Այդ թվում մայրաքաղաքում, այդ թվում այդ թիվ երկու ընտրատարածքը ընդգրկող Արաբկի Իրաջափնյակ Դավթաշեն համայնքներում կան մարդիկ, ովքեր սեփական կարծիքը ձևավորում են իրենց դատողության հիման վրա, ովքեր այն չեն փոխում ընտրությունների օրը քվեատուփին մոտենալիս, ովքեր կարող է ազդեցության ենթարկվեն, ներգործության ենթարկվեն, աշխատանքի վայրում խնդրեն կամ ստիպեն, փող առաջարկեն, կարող են նույնիսկ վերցնեն, բայց գնում են ու ընտրում են իրենց ուզածով, իրենց համոզմունքով. Ես հավատում եմ, որ կան Հայաստանում մարդիկ, ովքեր փոփոխություններ են ուզում, բոլորն են ուզում անշուշտ, բայց խոսում եմ կոնկրետ նրանց մասին, ովքեր փոփոխություններ են ուզում, ուղղակի տանը նստած են ուզում։ Ոչ, ես հավատում եմ, որ կան մարդիկ, ովքեր կգան այդ օրը, կմոտենան քվեատուփին և կարտահայտեն իրենց դիրքորոշումը ու կմասնակցեն այդ փոփոխությունների իրականացմանը։ Անարդյունավետ կառավարողների փոփոխության լավագույն ու ճիշտ պահը ի տարբերություն 14-15 թվականների, երբ կհիշեք, մեզ մեղադրում էին, թե ժողովրդին հանում եք փողոց, թե սպասեք կգան ընտրություններ, օրինական ճանապարհով կգնաք եւ այլն, ահա եկել է պահը, եւ ես հավատում եմ, որ կան մարդիկ, որոնք իրենց դիրքորոշումը կարտահայտեն։ Հավատում եմ, որ կան մարդիկ, ովքեր 5 տարվա ընթացքում իմ մասնավորապես կատարած աշխատանքի, որովհետև այդ ռեյտինգային թեկնածուի գնահատական տալու խնդիրը լինելու, կտան այդ գնահատականը հավուր պատշաճի, կգնահատեն անփոփոխ քաղաքական կուրսը, կգնահատեն իմ ամենօրյա կոնֆլիկտը իշխանավորների, պատասխանատուների եւ այլոց հետ, վերջապես ողջամիտ, կիրթ եւ օբյեկտիվ կերպով ժողովրդական շահի պաշտպանությունը։ Ուզում եմ հուսալ, որ այդպես էլ կլինի, եւ կփորձենք, կտեսնենք, թե ինչպես կստացվի։ Միշտ ընտրողը պիտի իմանա, ինչպես իրենք ընտրում են падգամավորներին, այն ինչպես քվեարկում են, ինչ որակով են քվեարկում ու ինչի դիմաց են քվեարկում։ Հետո այդ падգամավորները ազգային ժողովում են քվեարկում համապատասխանաբար, կամ փողով, կամ վախենալով, կամ արդարացիորեն, սեփական ցանկությամբ ու ժողովրդի շահից ելնելով։ Կարոզ արշավ մի տեսակ շատ տաղտուկ չի անցնում, թե մենք ենք սենց սովորել այս իրավիճակին, բոլորը նույն դեմքերն են, մենք ենք երկար զբաղվում ես նույն գործով, չգիտեմ։ Գիտեք, երբ ես շրջում եմ այնպիսի բնակավայրերում, որոնք նույնիսկ բնակավայր կոչելը դժվար է, դժվար է, որտեղ մարդիկ են ապրում անդամալուց, չափազանց աննկարագրելի ծանր դժոխքային պայմաններում, ընչազուրկներ, հաշմանդամներ, կրկնում եմ, տարբեր կատեգորիաների մարդիկ, պատերազմի մասնակիցներ, ուղղակի ազնվորեն երկրին ծառայած աշխատած սեփական քրտինքով ապրող մարդիկ, հայաստանցիներ ազգությամբ հայեր, մեր հայրենակիցներ, երբ տեսնում եմ, թե ինչպես է մարմնի կեսը չունեցող մարդ, ում տան պատերը նույնիսկ ներկով ներկած չեն, վերջին կտոր հացը արջևը դնում փորձում կիսվել, հյուրասիրել, հյուրընկալել, ու տեսնում են այն պրոբլեմների կույտը, որը կուտակված է այդ մարդու գլխին, ես ուրիշ բան չեմ նկատում ընտրարշավի ու քարոզ արշավի ընթացքում, չեմ նկատում։ Մեր ողջ կյանքը, ինչ եմ ուզում մի փոքր պատկերավոր ներկայացնել, մեր ողջ կյանքը այսօր բաղկացած է պրոբլեմից։ Եթե դու անտարբեր չես, եթե դու ունես սիրտ ու հոգի, սեփական անձը դիմացինի տեղը դնելու ունակություն, այդ բոլոր պրոբլեմները նաև քոնն են, անկախ կարգավիճակից, պաշտոնից, դիրքից, հնարավորություններից, նախասիրությունից ու աշխատանքից, զբաղմունքից, հնարավոր չէ ուրիշ բան տեսնել։ Ես դες հավաստիացնում եմ, այս քարոզ արշավը ինձ համար չափազանց ծաններ մի դրսևորում ունեցավ, որևէ տեղ չի լինում մարդկանց հետ որևէ բան խոսել, ինչու, որովհետև արդեն վաղուց պիտի ամեն ինչ ասված լիներ, ավելի ճիշտ արված լիներ, վաղուց։ Երբ որ 2017 թվականին Հայաստանի Հանրապետությունում մենք խոսում ենք մարդկանց հետ ոչ թե երկաթգծի վերագործարկման, աբխազական երկաթգծի վերագործարկման մասին, ոչ թե Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման տարբերակների ու մոտեցումների մասին, ոչ թե Թուրքիայի հետ փակ սահմանների մասին, ոչ թե տարածաշրջանային հյուսիսային, արևելյան, արևմտյան, եվրոպական, թե որ կլինի ինտեգրման մասին եւ այլն, այլ խոսում ենք հիվանդ մարդու, այսօր վաղը կյանքի խնդիր ունեցող մարդու պրոբլեմը լուծելու անհնարինության մասին, սա տրամաբանությունից դուրս է, սա է մեր քարոզ արշավը,
Մոտենում է մարդ ասում է, գիտեք, կենթանի բան եմ ասում, ձեզ օրինակ եմ բերում։ Մոտենում է մարդ ասում է, քներեք, բժիշկը մի քանի օր առաջ ասեց, կարող է քեզ մի քանի օր է մնացել։ Սրտի անհապաղ վիրահատության խնդիր ունեմ։ Ես չգիտեմ այդ մարդուն ինչ պատասխանեմ։ Արի ու բացատրի, որ մենք Եվրասիական տնտեսական միության անդամակցության պարագայում ակնկալում ենք տարատեսակ խնդիրների լուծում, տնտեսական աճ, հնայի ավելացում, սոցիալական փաթեթին ուղղված գումարների ավելացում եւ այդ թվում այդ մարդկանց խնդրի լուծում։ Մարդ է մոտենում, ավարտում եմ սրանով այդ օրինակները։ Մարդ է մոտենում, ասում է, երեխաս հենց հիմա առաջնագծում է, հենց հիմա առաջնագծում պաշտպանում է մեր, ձեր, բոլորիս հայրենիքի սահմանները։ Առավոտյան եկել են, մոտեցել են մեր տանը և գազազրկել են տունը, գազազրկել, կտրել են խողովակները, 20,000 դրամի պարտքի դիմաց, կտրել են, ոչ թե անջատել են, այլ կծախս են արել, միջոց են ձեռնարկել, կտրել են, գազազրկել են։ Սա ինչպես ասվում է, մեծ դրև է հաղորդում բարի վատի մաստով ընդրարշավին, այնպես որ այն ինձ համար տաղտկալի չէ, այն ինձ համար ցասումով, տխրությամբ ու ջղայնությամբ լի է։ Ականջովս ընկա, որ ձեր ցուցապաստառներն էին պատրել, թե ոչնչացրել, պարզեցիք ինչ է դա, պատահականություն, թե դիտավորություն։ Ակնկալում եմ, որ կպարզվի, որովհետև գիտեք, ոստիկանապետը շատ արագ, շատ կոշտ արձագանքեց ուրախություն ինձ և մյուս մեր վստահեմ թեկնածուների ու մասնակիցների, հանձնարարեց լրջագույնս վերաբերվել նման դեպքերի, ես ակնկալում եմ, որ կպարզաբանվի, կենտրոնական ընտրական հանձնաժողովն էլ իր միջոցները ձեռնարկեց, տեսնենք, թե ինչ կստացվի։ Ես չեմ աշխատավարձ ստանում բացահայտումների համար, դրա համար գոյություն են համապատասխան մարմիններ, հուսամ, որ կբացահայտեն, ամենայն դեպս արձագանքեցին շատ պատշաճ և որակով, տեսնենք ինչ կստացվի։ Դե ինչ ասեմ, մանրահոգիություն, փոքրահոգիություն, մրցակցության օրինական և նորմալ պայմաններին չդիմագրավելու հնարավորություն, ոչ թե հնարավորություն, այլ դրսևորում, եթե դա իհարկե մրցակիցների կողմից է արվել, բայց ինչպես ասում էր հայտնի գործիչ Վլադիմիր Իլիչ Ուլյանով Լենինը, եթե որևէ բան տեղի ունենում, փնտրեք նրան ու մեդա ձեռնտու։ Ինչ կհորդորեք մեր ընտրողներին և ձեր գործընկեր քաղաքական ուժերին, մնացել է երկու շաբաթ։ Ընտրողներին կհորդորեմ չշեղվել այս կարճ քարոզարշավի և նախընտրական շրջանի ընթացքում, շատ դեպքերում դիմակափոխված, կերպարանափոխված գործիչների քարոզարշավով լավ կոռեկտության մեջ մնամ։ Չհավատալ նրանց, ովքեր երկար տարիներ աշխատելու արդյունքում մարդկանց ասում են, որ այ հիմա արդեն գիտեն ինչպես լուծել նրանց բոլոր խնդիրները, որ այ հիմա արդեն կսկսեն ոտքի հանել երկիրը, կսկսեն դեմքով շրջվել դեպի քաղաքացին։ Առաջարկում եմ, խնդրում եմ և հորդորում եմ, որպեսզի պարզապես զննեն բոլոր նրանց անհատներին և քաղաքական ուժերին ըստ իրենց նախկինում կատարած աշխատանքի, բոլոր նրանց, ովքեր ավելի շատ գործ են անում, քան սեթևետում են։ Եվ չեմ կարծում, որ երկրում կա որևէ մեկը, որևէ մի քաղաքացի, որը իրականում չգիտի ով է, ով ինչ է անում, ով ինչի համար է անում այս կամ այն բանը։ Ուստի շատ եմ խնդրում, որպեսզի տունը նստող մարդկանց թիվը այս ընտրություններին լինի քիչ, անտարբերների թիվը լինի քիչ, որպեսզի մշտական, ավանդական, անտարական տուր ու առով ու անցու դարձով զբաղվող մարդիկ չգերակային այս ընտրությունների ընթացքում, քվեարկության օրը, որովհետև իներթ, չեզոք, պասիվ, կիրթ, այո, սեփական կարծիքով քվեարկող, բայց չմասնակցող, որպեսզի այդպես քվեարկեն մարդկանց, պասիվությունը ապահովում է այդ տուրուարով և ավանդական ընտրական այսպես ձեռնարկատիրությամբ զբաղվողների հաջողությունը։ Դրա համար ենք մենք ունենում իրական ցանկությանը, մարդկանց քաղաքացիների իրական ցանկությանը հակասող քվե իր ամբողջության մեջ։ Հորդորս այն է, որպեսի մասնակցեն։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Հայկական երկրորդ եթերում խոսքի իրավունքներ, խոսքի իրավունքներ Տիգրան Ուրիխանյանը, որը ներկայացնում է Ծառուկյան Դաշինքը տասնյակի մեջ և նաև առաջադրված է ռեյտինգային ցուցակով, որը նաև ներկայացնում է Ալյանս առաջադիմական ցենտրիստական կուսակցությունը։ Կանդիպենք, ցտեսություն։ Հաղորդման գործընկերն է Armentel ընկերությունն իր Bilain ապրանքանիշով։ Հաղորդման գործընկերն է Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերությունը։ Մաքսիմալ արագ
արագությամբ ֆիքսված ինտերնետ, ամենուրեք հասանելի բջջային հեռախոսակապ, գերարակ բջջային ինտերնետ եւ իհարկե ժամանակակից հեռուստատեսություն տանը մեկ փաթեթում։ Quattro սուպեր հնարավորություններ փաթեթում յուրաքանչյուր ընտանիքի համար սկսած 8990 դրամից։ Beeline Pars հարմար ընտանիքի համար։ Հարգելի քաղաքացիներ, ուրախ ենք ձեզ տեղեկացնել, որ այսուհետ էլեկտրաէներգիայի սպառման, վճարումների, ցանցին միանալու, հաշվիչների աշխատանքի ու փոխարինման, ինչպես նաև Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերության գործունեության հետ կապված այլ հարցերով կարող եք դիմել ընկերության սպասարկման կենտրոններ, որոնք տեղակայված են Տաշիր և Տաշիր Սթրիթ առևտրի կենտրոններում։ Սիրով սպասում ենք ձեզ, Հայաստանի էլեկտրական ցանցեր։